Շնորհակալություն, Ռուբեն ջան։ Գոհարիկ, ի՞նչ եք տեսնում։ Ես լերեմ։ Ո՞ր է բլոճը։ Տեսնում եմ։ Թրա։ Ինչ է անում բարակաշկան։ Ես քան եմ տեսնում, ես քան եմ գտել, քան եմ ատում։ Մրջում, եմ մա գնում է հայրի կամ բանտակով անշկում։ Տավի, մի հատ կգա։ Անց մի ուր գնա, դավ։ Կան եմ, գնա այս տերևների չապչի։ Նոչ կոշտիմ։ Մետա թե փոքրիկ։ Իսկ խոշորացույցով որ նայում եք։ Իսկ խոշորացույցով որ նայում եք մեծանում, հա։ Շատ է մեծանում։ Լիա, լիա, լիա։